bezastwa, sierpce nie ma i staśka, zoraz nie ta, tez posmoko ezo, sierpnik zbere, kanke najsan amor, zorga pae, Քրիստոսին եղբայրներ քույրեր։ Գոհանում ենք Տիրոջից, որ մեզի նորից հնարավորություն տվեց, որպեսզի այստեղ հավաքվենք իր անվան շուրջ, մանավանդ, որ այսօր Տերը մեզ ողորմեց և նաև հնարավորություն տվեց իր Մարմնին և Արիանը հաղորդ լինելու հաղորդության միջոցով, և մեկ անգամ ևս հիշելու իր մահը, իր չարչարանքները, որպեսի մեր անձերը մեկ անգամ ևս էլ ավելի զգաստանան, որովհետև ամեն ժամանակ, որ մենք Տիրոջ մահն ենք պատմում, մենք զգաստանում ենք հիշելով, թե Տերը ինչի համար այդ բոլոր չարչարանքները կրեց, որպեսի մեզ փրկի, մեզ ծրփի և մեզ իր զավակները դարձնի։ Հետևաբար այսօր այս խոսքը, որ ընտրել եմ Տիրոջ ողորմությամբ, այդ նույն մտքի շուրջ է, կուզեի որպես շարունակություն խոսել Քրիստոսի չարչարանքների մասին, որոնք մեզ համար էին, և նաև այդ բոլորը վերիշելով մեր անձերին էլ հիշեցնենք, թե մեր կողմը որն է, մեզանից ինչ է սպասվում, եղբայր քույրեր, այս բաները գիտենալը լավ է, բայց մեր կողմն էլ կա, մեր բաժինն էլ կա, և իհարկե մենք գիտենք, որ Տիրոջ չարչարանքները իրենց մեծագույն նպատակը ունեն, և միշտ լավ է, որ մենք մեր մեջ ամեն անգամ հիշենք, իհարկե հաղորդությունով դա մենք հիշում ենք, բայց եթե գիտենք, որ Տեր Իսուս, եթե այդ չարչարանքները չհոժարեր կրելու, մենք այսօր անհույս պիտի լինենք, փրկություն պիտի չունենայինք, և աշխարհում պարզապես կորսված պիտի լինենք, և ոչ մի հույս պիտի չունենայինք, բայց փառք Տիրոջը, որ Տերը այդ բոլորը հոժարեց կատարելու իր սիրուց մեզ համար, որ մեզ սիրեց, և հոժարեց իր անձը մեզ համար դնելով, և այս ամենը իհարկե մենք պետք է միշտ գնահատենք, որովհետև սա Տիրոջ մեծամեծ գործերն են,
Տիրոջ մեծամեծ գործերի իհարկե իր արարչագործությունն է, ստեղծագործությունն է, բայց նաև Տիրոջ գործերը իր փրկագործությունն է, որ մեզ համար խաչի վրա կատարեց։ Տերը եւ մեր արարիչն է եւ մեր փրկիչն է։ Մեզ համար ամեն բան է Քրիստոս։ Եվ այդ Տիրոջ գործերը, մեծամեծ գործերը միշտ պետք է մենք հիշենք։ Եվ երբ որ այս Տիրոջ մեծամեծ գործերը հիշում ենք իր փրկագործությունը, որ մեզ համար կատարեց, որ ինչպես մարգարեությունների մեջ է գրվում, որ Տերը ասում է, այնպիսի գործ պիտի կատարի, որ բոլորը պիտի այսպես ապշեն, այսինքն այնպիսի փրկագործություն, եւ այս գործը տեսնելով մենք իհարկե մտածում ենք եւ խորում ենք ասելով, Տեր, քանի որ դու այսքան բանը ինձ համար արեցիր եւ ինձ փրկեցիր, ինչպես Պողոս առաքյալը ասեց, պետք է մենք էլ շրջվենք, կարծես հարցնենք ասելով, Տեր, ինչ կուզես, որ մենք անենք։ Օրինակ մենք կարող ենք ասել եւ ճշմարիտ է, որ ոչինչ չենք կարող փոխարինել, փոխհատուցել Տիրոջ կատարածի համար, որովհետեւ այն մեզանից վեր է, մենք դրա կարողությունը չունենք, բայց մի բան կարող ենք անել, որ մեզանից սպասվում է։ Եվ այդ բանը մեր անձերը ամբողջությամբ Տիրոջը նվիրելը։ Դա է մեզանից սպասվում, եղբայրներ, քույրեր։ Այս ամենը գիտենալու եւ Աստծո խոսքը դա էլ մեզ հիշեցնում է, ասելով, քանի որ Քրիստոս չարչարվեց, չէ, մեզ օրինակ թողեց եւ այլն, դրանք կնայենք, բայց տեսնում ենք, որ մեր գործնական կողմը կա։ Իհարկե, եղբայրներ, քույրեր, մենք բոլորս էլ լավ տեղյակ ենք Տիրոջ կատարած գործերի մասին, նրա չարչարանքների մասին, բայց բոլորովին միշտ էլ օգտակար է նրանք վերհիշելու, մեր անձերին դրանք անընդհատ հիշելու։ Օրինակ, ինչպես սկսած, ասեմ, Գեցեմանի պարտեզից, որտեղ Տիրոջ չարչարանքների գիշերը իհարկե սկսվեց, Ղուկաս 22-րդ գլխի 41-ից 44 համարներում այսպես են կարդում. Եվ ինքը նրանցից զատվեց քարնկեցի միջապ, ուծունկի վրա գալով աղոթք կաներու կասեր. Հայր, եթե կուզես, այս գավաթը ինձանից անցրու, բայց ոչ թե իմ կամքս հապաքունը թող լինի։ Երկնքից մի հրեշտակ երևաց նրան եւ զորացրեց նրան։ Սաստիկ նեղության մեջ լինելով ավելի ջերմեռանդությամբ աղոտ քարեց եւ իր քրտինքը արյունի մեծ կաթիլների պես էր, որ գետինը կթափվեր։ Տեսնում ենք այդ նեղության գիշերը, որ ասում է Տիրոջ քրտինքը արյունի կաթիլների պես կթափվեր, այսինքն արյունի կաթիլների պես քրտինք թափել է, դա իհարկե մեծ նշան է մեծ նեղության, որ Տեր Հիսուս այդ չարչարանքները սկսվեց, իր չարչարանքները սկսվեց Գեցեմանի պարտեզում, ուրեմն սկսելով, եւ տեսնում ենք այդտեղից սկսած չարչարանքները շարունակվեց, երբ որ զինվորները իրենց ձեռքով, չէ, այս բանը իրագործեցին, Ղուկասի ավետարան 22-րդ գլխի 63 համարի մեջ ասում է, երբ որ նա ձերբակալվեց, դրանից հետո ասում է, այն մարդիկը, որոնք Հիսուսը կպահեին, կծաղրեին նրան ու կծեցեին, եւ նրա աչքերը ծածկելով նրա երեսին կզառնեին ու կհարցնեին իրեն, ասելով, մարգարեացիր, ով է նա, որ քեզի զարկեց, ուրիշ շատ բաներ էլ կասեին նրան հարյուրելով։ Իհարկե, այս դեպքը, որ կատարվում է այստեղ զինվորների ծաղրանքը, սա մինչև Տիրոջը դատապարտությունն էր, դեռ ասենք դատը չէր եղել, բայց դրսում զինվորները, երբ որ պահելով, անարգում էին նրան եւ տառապանք պատճառում։ Եվ իհարկե այս նույն տառապանքները շարունակվեց նաեւ քիչ անց դրանից հետո Պիղատոսի ձեռքով, երբ որ դատավճիռ եղավ Պիղատոսի կողմից, որ խաչը պիտի հաներ Տիրոջը, դրանից հետո ասում է նրան այս, ուրեմն, պատժի առաջ ուրեմն դրեց։ Մատթեոսի ավետարան 27-րդ գլխի մեջ է սա գրված, 24 համարում, որտեղ կարդում ենք, թե ինչպես Պիղատոս այս ուրեմն պատիժը արձակեց, ասում է, ստիպված Բարաբան արձակեց նրանց, եւ Հիսուսը ծեծելով նրանց ձեռքը տվեց, որպեսզի խաչվի։ Ուրեմն տեսնում ենք Տիրոջը կողմ տառապանքները եւ իր դատապարտությունից առաջ եւ իր դատապարտությունից հետո։ Ուրեմն Աստծո խոսքի մեջ մենք գիտենք, հաղորդության ժամանակ էլ սա հիշում ենք, որ ասում է, չէ, սա իմ մարմինը, որ ձեզի համար կկտրվի։ Մենք գիտենք, որ Տիրոջ մարմինը, եղբայր, քույրեր, կտրվեց խաչի վրա, երբ որ նրա ձեռքերը, ոտքերը գամեցին, այսինքն մեխեցին, եւ նրա մարմինը կտրվեց։ Բայց մի կողմից էլ կարող ենք այսպես նայել, որ նրա մարմինը նաեւ կտրվեց, երբ որ այս հարվածներն էին լինում։ Երբ որ հարված է լինում, չէ՞, արդյոք մարմինը կտրվում է, վերքեր են առաջանում, ինչպես Պետրոսի թղթի մեջ գրված է, չէ՞, ասում է, եւ նրա վերքերովը դուք կամ մենք բժշկվեցինք։
այդ բոլոր վերքերը մեր բժշկության համար էր, որ Տեր Հիսուս կրմեր այդ բոլոր չարչարանքները, տառապանքները մեզ ամենքից համար։ Եվ իհարկե Մաթեոսի ավետարանի մեջ մենք կարդում ենք փշե պսակի մասին, Մաթեոս 20-րդ գլխի 27 համարից։ Այն ժամանակ կուսակալի զինվորները պալատից ներս առան Հիսուսը ու բոլոր զինվորների գունդը նրա վրա ժողովեցին։ Տեսնում եք ինչքան տառապանքներ է դնում, դատապարտությունից առաջ տառապանք եղավ Տերոջը, դատապարտությունից հետո, և նորից տեսնում ենք նույն զինվորների գունդը նրա վրա հավաքվեց, նրան մերկացնելով կարմիր վերարկու հագցրեցին նրան, ու փշերից պսակ հյուսելով նրա գլուխը դրին, ու մի եղեք նրա աջ ձեռքը, և նրա առջև ծունկի վրա գալով կծաղրեին նրան ու ասում էին, «Ողջույն քեզ հրեից թագավոր», և թկնելով նրա վրա եղեգը կառնեին ու նրա գլխին կզարկեին, շարունակեցին ծաղրել նրան, վերարկուն վրայից հանեցին ու իր հանդերձները հագցրին նրան և տարին նրան խաչը հանելու։ Այո, այդ բոլոր տառապանքների վրա նաև իհարկե ավելացավ փշե պսակը, որ իհարկե կարծում ենք, որ դա անշուշտ ինչ պիտի արյուն պիտի հոսեսներ նաև մեր տիրոջ գլխից, տառապանքների սա շարքն է, որ նա կրեց մեզ համար։ Եվ իհարկե այս բոլոր նեղություններից, տառապանքներից հետո Տերը կրում էր ինչը, այդ ծանր խաչը պիտի կրեր Գողգոթայի լեռը հասցնելու։ Պատկերացրեք, այսքան ուրեմն նեղություններից հետո պետքա շատ ծանր խաչ կրել։ Հովհաննեսի ավետարան 19-րդ գլխի 17 համարը կուզեմ նայենք միասին, 19-17։ Նրանք էլ առին Հիսուսը ու կտանեին։ Հիսուս իր խաչը վերցնելով ելավ գագաթ ասված տեղը, որ եբրայերեն Գողգոթա կոչվի։ Իր խաչը Հիսուս վերցրեց։ Հիմա ուրիշ մյուս ավետարանների մեջ մենք կարդում ենք, որ ասում է, որ Սիմոն Կյուրենացին էր նրա խաչը վերցնում։ Օրինակ Մարկոսի ավետարան 15-րդ գլխի 12 համարի մեջ այսպես կարդում ենք, որ ասում է 21-րդ համարը. Եվ Սիմոն Կյուրենացին, Աղեքսանդրոսի և Ռուփոսի հայրը, որ այդտեղից կանցներ արտից եկած, ստիպեցին, որ նրա խաչը վերցնե։ Ինչպես սա հասկանանք, որ մի ավետարանի մեջ ասում է, որ Տեր Հիսուս ինքը իր խաչը վերցրեց, և այստեղ ասում է, որ ստիպեցին, որ Սիմոն Կյուրենացին իր խաչը վերցնի։ Այսպես կարող ենք հասկանալ, եղբայրներ քուրեր, որ սկզբում Տերը իր խաչը վերցրել էր, բայց հետո, ասենք, որպես նրան օգնելու համար նպատակով Սիմոն Կյուրենացուն բերեցին, որպեսի օգնի խաչը վերցնել, ծանր խաչը վերցնել, դա հեշտ բան չէր իհարկե, այդ ծանր, ուրեմն, գործը կատարել, մանավանդ նեղություն կրելուց հետո։ Եվ իհարկե այս բոլորից հետո, բոլոր չարչարանքներից հետո, իհարկե կա մեր տիրոջ խաչելությունը, Մաթեոսի ավետարան 27-րդ գլխի 32 համարից ենք կարդում։ «Դուրս ելելով Կյուրենացի մի մարդ գտան Սիմոն անունով, նրան պահակ բռնեցին, որպեսզի նրա խաչը վերցնե։ Եկան Գողգոթա ասված տեղը, որ է գանկի տեղ. Լեղիով խառնված քացախ տվին նրան, որպեսզի խմե, երբ համը առավ խմել չուզեց»։ Շատերը ասում են, որ նույնիսկ տիրոջը ջուր չտվեցին, այլ լեղիով քացախ տվեցին։ Իհարկե ոմանք էլ մեկնաբանում, որպես թե որ ցավերը, չէ՞ ասենք, մեղմ լինի։ Բայց ինչևից է, նորից տեսնում ենք, որ այսպիսի վերաբերմունք, նրան խաչը հանեցին և նրա հանդերձները վիճակով բաժնեցին, որպեսի մարգարեից ասվածը կատարվի. «Իմ հանդերձներս իրենց մեջ բաժանեցին և իմ պատմությանիս վրա վիճակ գցեցին, նրանք նստել նրան կպահին, նրա գլխու վրա իր հանցանքը գրված դրին, թե սա է Հիսուս հրեից թագավորը»։ Այն ժամանակ նրա այդ երկու ավազակ խաչվեցան, մեկը նրա աջ կողմը ու մեկը ձախ կողմը։ Այո, նաև խաչի վրա լինելով, իհարկե գիտենք, որ անմիջապես մեկը չի մահանում խաչի վրա, այլ շարունակ ինչ անում, խաչի վրա եղած ժամանակ տառապանք է կրում ցավերի մեջ։ Տեսնում ենք մեր Տերը այս բոլոր չարչարանքներից հետո նաև խաչի վրա գանված լինելով կրեց նաև այդ տառապանքները։ Եվ այս բոլորը, երբ որ մենք նայում ենք եղբայրներ, ինչ ենք հիշում, հիշում ենք, որ ուրեմն իմ մեղքերը ինչքան մեծ են, որ Տեր Հիսուս այսպիսի տառապանքներով պիտի անցներ, որպեսզի ինձ իմ մեղքերից սրբե։ Սա ուղղակի դա է մեզ հիշեցնում։ Եվ մի բան այն ենք մենք հիշում, որ եթե մենք այսօր փրկություն ունենք, դա բոլորովին նրա կատարած գործի շնորհիվ էր, մեր, այսպես ասած, լավ լինելու պատճառով չէր, այլ տիրոջ կատարած գործով և իր արյան միջոցով էր։ Գիտենք, այդ արյունը, որ թափվեց խաչի վրա,
մեզի ամենապիղծ մեղքից կարող է ինչ անել, սրբել։ Երբ որ մենք հաղորդության ենք գալիս, այո, տիրոջ մարմինը եւ արյունը պիտի որոշենք, պիտի գնահատենք։ Բայց երբ որ մենք իսկապես որոշումով ենք մոտենում, հասկանալով մեր վիճակը, խոնարհմամբ, տիրոջ արյունը մեզ ուղղակի սրբում է, մեզ կողմից է դեր, այսպես ասենք, որ ամեն տեսակ անիրավությունից, մեղքից, պղտությունից այսպես սրբում է, խշմտանքը մաքրում է, եւ Աստծո առաջ այսպես մաքուր մեզ կանգնեցնում է։ Ահա տեսնում ենք, սա է տիրոջ սքանչելի մեծ գործը։ Օրինակ Սաղմոս 2-ում քանի տեղ կարդում ենք, ասում են, եւ ես պիտի ապրեմ եւ տիրոջ մեծամեծ գործերը պիտի պատմեմ։ Եվ այն ժամանակ դեռ Քրիստոս աշխարհ չէր եկել եւ իր փրկագործությունը չէր կատարել, բայց այսօր մենք նաեւ ունենք Քրիստոսի կատարած գործը, նրա մեծամեծ գործը, որ մենք ուղղակի այսպես պիտի պատմենք, երբ որ մենք իսկապես հասկանում եւ գնահատում ենք, մենք չենք կարող մեր բերանը փակ պահել։ Շատ ժամանակ, երբ որ մարդկանց պիտի փորձենք տիրոջ մասին վկայել, մտածում ենք, ասենք, որտեղից սկսենք, ինչից խոսենք, չէ՞ որ Տերը այսքան մեծ գործ է կատարել եւ միթե մենք ասելիք չունենք, իհարկե։ Չէ, ասենք այս բոլորը, երբ որ մենք այս խոսքի հետ մենք շփվում ենք, հաղորդակից ենք լինում, մենք անշուշտ ասելիք պիտի ունենանք, երբ որ ուղղակի այս խոսքը մեր մեջ տեղավորվում է, հասկանալով խորապես, թե Տերոջ մեծությունը եւ նրա կատարած գործը ինչքան սքանչելի է։ Եվ իհարկե վերջում տիրոջ մահը 27-րդ գլխի Մաթեոս ավետարան 45-ից 50 համարները կուզեք կարդալ։ 6-րդ ժամից մինչև 9-րդ ժամը բոլոր երկրի վրա խավար եղավ։ Ժամը 9-ի ժամանակները Հիսուս մեծ ձայնով աղաղակեց ու ասեց. «Էլի, էլի, լամա սաբակթանի», որ ասել է. «Աստված իմ, Աստված իմ, ինչու ինձ թողեցիր»։ Նրանցից ոմանք, որ այնտեղ կանգնել էին, երբ լսեցին, ասեցին. «Դա եղյանքը կանչ է»։ Շուտով նրանցից մեկը վազեց, սպունգ առավ, քացախով լեցրեց ու եղեգի անցնելով տվավ նրան, որպեսի խմե։ Մյուսները ասեցին. «Թող տուր, տեսնենք, թե եղյան պիտի գա նրան ազատելու»։ Հիսուս դարձյալ մեծ ձայնով աղաղակեց ու հոգին ավանդեց. Տեր Հիսուս ինքը մահը ճաշակեց և ամեն մարդ, որ այս երկրի վրա ապրում է, ինչ է անում, մահ է ճաշակում։ Եվ Տերն էլ, կարծեք, մեզանից ամեն մեկի պես մահը ճաշակեց, որպեսի մեզի կյանք տա իր մահվան միջոցով, եղբայրքեր։ Ուրեմն տեսնենք, որ Տերը ինչքան ամեն բան մեզ համար արեց, նույնիսկ իր անձը դրեց խաչի վրա մեզ սիրելու համար, մեզ փրկելու համար։ Եվ այս բոլոր բաները տեսնելով, քանի որ Տերը մեզ սիրելուց այս բոլորը արեց, մենք էլ փոխարենը տիրոջը սիրելուց ինչ պիտի անենք, մեր անձերը ուղղակի պիտի դնենք ամբողջ հոգով, էությամբ, ուրախությամբ, իրեն ծառայելու հոժարությամբ, ամեն հոժարությամբ, այս բոլորը գիտենալով։ Եվ իհարկե մի ուրիշ մեջբերում ենք ուզեմ անել, քանի որ տեսնում ենք, որ ինչպես աշխարհը դուրս եկավ տիրոջ դեմ, չէ՞, ասենք հրեաները, Պիղատոս եւ բոլոր մարդիկ, որպեսի նրան խաչը հանեն, դատապարտեն։ Եվ այդ հալածանքները այսպես են նայվում, թեև ասենք այդ նպատակով չէր, բայց կարծեք թե հալածանքը շարունակվեց նույնիսկ տիրոջը մահից հետո, այդպես կարելի է նայել, թեև նպատակ այն էր, որպեսի նրան հաստատեն, թե արդյոք նա մեռած է, եկան և նրա կողը նույնիսկ խոցեցին։ Դա կարդում ենք Հովանեսի ավետարան 12-րդ գլխի 31-ից 37 համարներում։ Այն ժամանակ հրյանները, որովհետև ուրբաթոր էր և որպեսի այն մարմինները խաչի վրա չմնան մինչև շաբաթորը, որովհետև այն շաբաթը մեծ օր էր, Պիղատոսին աղաչեցին, որ նրանց սրունքները կոտրտեն ու վերցվեն։ Օրինակ, այսպես են ասում շատ մեկնաբաններ, որ երբ որ մեկը խաչի վրա է, նա ասենք իր սրունքներով, իր ոտքերով այսպես հենվում է և կարողանում է շունչ քաշել։ Եվ այսպես մեկնաբանություններ կան, որ եթե մեկի սրունքները, ոտքերը կոտրում են, նա այլևս չի կարողան իր ոտքերով հենվել և ինչ անել, շունչ քաշել։ Այսինքն դա նկատի ունեին ըստ որոշ մեկնաբանների, որ դրա համար էին այդ ողջ մնացած ավազակների ոտքերը կոտրում սրունքները, որպեսզի նրանք չկարողանան շնչել և շուտ մահանան։ Զինվորները եկան ու առաջինի սրունքները կոտրտեցին, նաև մյուսինը, որ նրա հետ խաչը ելած էր, բայց երբ Հիսուսին մոտեցան ու տեսան, թե արդեն մեռած էր, նրա սրունքները չկոտրտեցին, բայց զինվորներից մեկը գեղարդով նրա կողը խոցեց և շուտով արյուն ու ջուր ելավ։ Եվ նա, որ տեսավ այս բաները, վկայեց ու նրա վկայությունը ճշմարիտ է, և ինքն գիտե, թե ճշմարիտը կասե, որպեսի դուք էլ հավատաք, որովհետև այս բաները եղան, որպեսի կատարվի այն գրվածը, թե նրա մեկ ոսկորը պիտի չկոտրվի։ Մի ուրիշ գրված ասում է, թե պիտի նայեն նրան, որ խոցեցին։ Տիրոջ կողը խոցեցին, որպեսի հաստատեն, որ նա մահացած է։ Եվ առաքյալ այստեղ ինչ է ասում, այն, որ
գրվածի համեմատ նրանք տիրոջ ոսկորները չկոտրեցին, ինչպես ուրեմն Մարգարեությունների եւ հին կտականի մեջ գրված է, այսինքն ամեն ձևով, ամեն կերպ գրվածը ուղակի կատարվում էր։ Ուրեմն տեսնում ենք, սա տիրոջ այսպես չարչարանքների համառոտ կարելի ասել նկարագրությունը, եւ երբ որ Տեր Հիսուս հարություն առավ հաղթականորեն, ինքը խոսեց այս չարչարանքների մասին իր աշակերտներին Էմաուսի ճանապարհի վրա, Ղուկասի ավետարան 24-րդ գլխի մեջ ենք այս մասին մենք տեսնում։ Կարդամ այդ հատվածը եւ մի փոքր միտք առնենք այս խոսքի շուրջ։ Երբ որ հարություն առած նրանց կողքից քայլում էր եւ նրանք դեռ չէին ճանաչում իրեն, Հիսուս ասաց նրանց. Նայել ասեց նրանց. «Ով անմիտներ ու թուլասիրտներ, հավատալու այն բոլոր բաներին, որոնք մարգարեները խոսեցին, չէ՞ որ Քրիստոսը պետք էր այս չարչարանքները կրեր եւ իր փառքը մտներ, ու սկսելով Մովսեսից ու բոլոր մարգարեներից կմեկներ նրանց, ինչ որ իրեն համար գրված էր, բոլոր ինչ որ իրեն համար բոլոր գրքերի մեջ գրված էր»։ Աշակերտները, կարծեք, տեսնելով տիրոջ այս չարչարանքները եւ մահը, շփոթության մեջ էին։ Նրանք չէին հասկանում Աստուծո նպատակները, ինչու համար այս բոլորը պիտի լիներ։ Իհարկե մենք գիտենք, որ Տեր Հիսուս, երբ որ աշակերտների հետ խոսում էր եւ դրանից առաջ խոսում էր, ասեց, որ ինքը այս նպատակի համար է եկել։ Եվ այս բոլորը լինելով, Հիսուս ուղղակի կատարեց ինչ որ իր համար գրված էին, որ կարծեք թե հին կտակարանը կարդացողներից այն ժամանակ ծածկված էր, նրանք կարդում էին եւ չէին հասկանում, թե ինչ էր գրված հին կտակարան, բայց Քրիստոսով այս բոլոր խորհուրդները բացահայտվեց։ Եվ մի բան էլ, որ ասում է, այսպես պիտի Քրիստոս չարչարվեր, չարչարանքներ կրեր եւ իր փառքը մտներ։ Աշակերտները կարծում էին, թե երբ որ Քրիստոս եկավ աշխարհ, անմիջապես փառքը պիտի գա, անմիջապես Աստծո թագավորությունը պիտի հաստատվի։ Եվ երբ որ Հիսուս պիտի համբարձվեր, աշակերտները մոտեցան, ասացին. «Տեր, այս ժամանակի մեջ պիտի նորից հաստատես Իսրայելի թագավորությունը»։ Այսինքն նրանք գիտեն, թե ամեն ինչ պիտի անմիջապես լիներ, բայց նրանք չգիտեին Աստծո ծրագիրը, որ առաջ պիտի Քրիստոսը, Մեսիան պիտի չարչարվեր, պիտի փրկագործություն կատարեր մարդկանց իրենց մեղքերից։ Դա է կարևոր, ուրեմն փրկագործությունը։ Եվ հետո նոր միայն, ասենք, Աստծո թագավորությունը տեսանելի կերպով հաստատվեր։ Նրանք ուղղակի այս բաները չէին հասկանում, Աստծո մեծագույն նպատակները։ Խոսելով Քրիստոսի մասին որպես փրկիչ, մենք մի փոքր նայենք նաև Եբրայեցի 2-րդ գլխից, որ ինչպես Տեր Հիսուս, լինելով Աստված, ինքը ուրեմն հոժարեց հրեշտակներից մի փոքր ցածր լինելու, որպեսզի մեզ համար չարչարանքներ կրի։ Եբրայեցի 2-րդ գլխի 9-10 համարները. «Սակայն Հիսուսը փառքով ու պատվով պսակված կտեսնենք, որ հրեշտակներից մի քիչ վար եղած էր մահվան չարչարանքի համար, որպեսի Աստծո շնորհքով ամենի համար մահ ճաշակե, որովհետև կվայել է, որ նա, որի համար և որով եղան բոլոր բաները, շատ որդիներ փառքը մտնելու համար իրենց փրկության առաջնորդը չարչարանքով կատարյալ անե»։ Հիմա մենք Աստծո խոսքից շատ պարզ գիտենք, որ Հիսուս նա ամենակարող Աստվածն է, նա է ճշմարիտ Աստվածը և երրորդության երկրորդ անձնավորությունը, և ինքը այդ բարձր վիճակի մեջ լինելով, ինչպես եղբայրը հիշեցրեց, որ հափշտակություն չհամարեց Աստծո հավասար լինելը, այլ ինքը հոժարեց ցածրանալու, հրեշտակներից մի քիչ ցածր լինելու և մարդու պես լինելու, որպեսզի մեզ համար մահ ճաշակի։ Եվ ինչու համար մահ ճաշակի, ամենի համար մահ ճաշակի, բոլորիս համար, և շատ որդիները փառքը մտնելու համար։ Այստեղ այո, Աստծո խոսքը պարզ մեզ ասում է, որ Քրիստոսի մահը բոլորի համար է։ Շատ մարդիկ կարծում են, թե Քրիստոս իր անձը դրեց, իր կյանքը դրեց միայն ընտրյալների համար։ Ոչ, բոլոր մարդկանց համար, նրանց համար, ովքեր որ ընտրյալ են, և նրանց համար, ովքեր որ ընտրյալ չեն։ Եվ այդ ընտրյալ չլինողները իրենք իրենց, այսպես ասած, հնարավորությունը բաց թողեցին և Քրիստոսը մերժեցին, բայց Քրիստոս նրանց համար էլ էր մերժել, և սա Աստծո խոսքը մեզ պարզ հաստատում է, որ Քրիստոսը փրկիչն է բոլոր մարդկանց, մանավանդ հավատացյալների։ Եվ ահա տեսնում ենք, եղբայրք, որ ահա տիրոջ մեծագույն շնորհքը, մեծագույն գործը ամենքի վրա։ Եվ հիմա, քանի որ Քրիստոս մեզ համար այս չարչարանքները կրեց, ինչպես սկզբում ասացի, մենք փոխարենը իրեն ոչինչ չեն կարող հատուցանել, միայն այն, որ մեր կյանքերը, մեր անձերը դնենք իր համար, ապրելու իրեն համար։ Երկրորդ Կորինթացից 5-րդ գլխի 15 համարում այսպես են կարդում. «Նա ամենի համար մեռավ, որպեսզի կենդանի եղողներն էլ
միայն իրենց անձերի համար կենթանի չլինեն, հապա նրա, որ իրենց համար մեռավ եւ հարություն առավ։ Աստծո խոսքը մեզ պարզ ասում է, որ մեր կյանքերը, քանի որ մենք Քրիստոսին ենք պատկանում, այլևս մենք մեր անձի Տերը չենք, այլ պատկանում ենք նրան, ով մեզ գնեց, իր արյունով մեզ գնեց, ծախու առավ։ Այսպես իհարկե սա մի քիչ կարող է կոպիտ օրինակ հնչել, օրինակ հին ժամանակներում, երբ որ օրինակ մարդիկ գնում էին եւ սպասավոր ծառա պիտի գնեին, այդպես էր, չէ՞, եւ նրա գինը վճարում էին եւ այդ ծառային վերցնում էին իրենց, եւ այդ ծառան պատկանում էր այդ տիրոջը։ Սա իհարկե մի քիչ կոպիտ օրինակ է, բայց նույնպես էլ, քանի որ մենք Քրիստոս մեզ իր արյունով գնեց, մեղքի իշխանությունից, մահից, մեզ Տերը որ գնել է, դա մեզ համար մեծագույն օրհնություն է, փառ տիրոջը, որ Տերը մեզ գնեց, եւ այո, դրա համար, քանի որ մեզ Տերը գինը մեզ համար վճարել, դրա համար մենք արդեն պատկանում ենք իրեն եւ պարտավոր ենք ծառայել իրեն, սիրով եւ ողջարությամբ, ազատության մեջ։ Տերը մեզ բերեց ազատության, ինչի՞ց ազատություն, մեղքից եւ մահվանից, թե ֆիզիկապես մեր մարմինները մեռնում են, բայց Տիրոջ խոստումը մենք նորից հիշեցինք, որ նա, որ իր խոսքը պահում է, հավիտյան կյանք պիտի ունենա։ Բարի Տիրոջը։ Եվ այս մասին խոսելով գալիս ենք վերջաբանին, ուրեմն քանի որ Քրիստոս մեզ համար չարչարվեց, այսպիսի խոսքեր կա ավետարան մեջ, քանի որ Քրիստոս մեզ համար չարչարվեց, ուրեմն դուք էլ, այսպիսի արտահայտություններ կա, եւ մի փոքր նայենք տեսնենք, թե ինչ է Աստծո խոսքը մեզ հիշում այս առումով։ Առաջի Պետրոս 4 գլխի 1-ից 6 համարները կուզեմ կարդալ։ Քանի որ Քրիստոս մեզ համար չարչարվեց մարմնով, դուք էլ նույն մտքով զինվեցեք, որովհետև նա, որ մարմնով չարչարվեց, մեղանչելուց դադարեց, որպեսզի ել ոչ թե մարդկանց ցանկությունների պես, հապա Աստծո կամքի պես ապրեք մարմնի մեջ մնացած ժամանակը։ Հիմա խոսում այստեղ ասելով, քանի որ Քրիստոս չարչարվեց մարմնով, դուք էլ նույն մտքով զինվեցեք, այսինքն մենք էլ պատրաստ լինենք ինչ որ որոշ չնչին չարչարանքների գնալու։ Օրինակ, ինչ առումով չարչարանքներ մեր կյանքի մեջ։ Օրինակ, մեղքի դեմ պայքար, սա կարող է մի քիչ դժվար լինի, չարչարանք լինի, բայց այո, սա է մեզանից, ուրեմն, սպասվում եղբայրքը, որովհետև հետագա կարդացածի մեջ մենք տեսնում ենք, որ խոսում է, որ ինչպես մարմնավոր ցանկությունները մեկտի դնել, գիճություններ, անառակություններ մեկտի դնել, խոսքը դրա մասին է։ Եվ այո, հեշտ չէ այդ պայքարը, բայց մենք պետք է հոժար լինենք, որովհետև Տերը մեզ փրկեց, որ իր կյանքը տվեց, որպեսզի մեզ ազատի այդպիսի բաներից, եւ հիմա ինչպես մենք նորից գնանք այդ աղտերի մեջ, ուրեմն, լինելու։ Եբրայեցին 12-րդ գլխի մեջ էլ այս մասին մեզ հիշեցվում, այս պայքարի վերաբերյալ։ Եբրայեցին 12-րդ գլխի 1-ից 4 համարներում այսպես ենք կարդում. Ոստի մենք էլ, որ այս չափ վկաների բազմությամբ շրջապատված ենք, ինչ վկաների մասին է խոսում, որ ասում է այս չափ վկաների բազմությամբ։ Իհարկե, Եբրայեցին 11-րդ գլխի մեջ եղած հավատքի հերոսների մասին, ովքեր որ ինչպես պայքարեցին եւ հաղթեցին։ Ամեն ծանրություն մեր վրայից մեկտի գցենք եւ մեզ դյուրավ պաշարող մեղքը։ Ինչն է մեզ խանգարելու ճանապարհին մեր ընթացքի մեջ։ Այդ մեղքը, չէ՞ որ մեղքն էր, որ մեզ Աստուծ առանձնացրեց, զատեց, հեռացրեց Աստուծ։ Եվ մեղքն էր պատճառը, որ Հիսուս եկավ եւ չարչարվեց, որպեսզի մեզ մեղքի գերությունից ազատի եւ սրբի մեզ մեղքը։ Տեսնենք, ինչքան վնասակար է մեղքը բուն։ Համբերությունով վազենք մեր առջև դրված ասպարեզի ընթացքը։ Հիսուսին նայենք մեր հավատքի առաջնորդին ու կատարողին, որի առջև կեցած ուրախության համար խաչը հանձնարավ, ամոթը արհամարեց ու Աստուծո աթոռի աջ կողմը նստեց։ Արդ միտք բերեք նրան, որ այսպես համբերեց մեղավորներին իրեն դեմ հակառակ խոսելուն, որ չլինի թե ձեր անձովը հոգնեք ու թուլանաք։ Ահա մեզ օրինակ, ինչպես Քրիստոս համբերեց, երբ որ ինքը հալածվում էր եւ ամբաստանվում էր, ասում է՝ դուք էլ, որպեսզի մենք չհոգնենք, չթուլանանք, այսինքն որպես Տիրոջ օրինակ տեսնելով մենք էլ սիրտ առնենք։ Տակավին արյուն թափելու չափ պատերազմելով հակառակ չկեցակ մեղքին։ Ուրեմն տեսնենք, այո, մեզ, այսպես ասած, մեր նեղությունները այն է, որ ինչպես պիտի պատերազմենք մեղքի դեմ, մեղքը մի կողմ դնելու։ Մեր ամենամեծ խնդիրը դա, կարելի ասել, մեր առօրյա կյանքի դժվարությունները չեն, թեև դրանք էլ դժվարություն, հիվանդությունները չեն, թեև դրանք էլ մի բան, բայց գլխավոր բուն դժվարության արմատը դա մեղքն է, որի դեմ մենք պիտի պայքարենք եղբայրներ քուրեր։ Խոսելով այս մեղքի վնասակար ազդեցության մասին, ուզեմ մեջբերում անել Առաջի Կորինթացի 5-րդ գլխի 6-ից 8 համարները,
որտեղ մի անznավորություն կար, որը արտասովոր մեղքերի մեջ էր, որ նույնիսկ հեթանոսների մեջ չկար, եւ այդ մեղքը, որ կա, այն խմորելու, տարածվելու ազդեցություն ունի։ Եվ առաքյալը ինչ է զգուշացնում այստեղ 6-ից 8 համարներում։ Այդ ձեր պարծենալը լավ չէ։ Չգիտեք, թե մի քիչ խմորը բոլոր զանգվածը կխմորե։ Հեռացեք այն հին խմորը մեկդի, որպեսզի լինեք նոր զանգված առանց թթխմորի, որովհետև Քրիստոս մեր զատիկը մեզի համար զոհվեցավ։ Ուստի տոն կատարենք ոչ թե հին խմորը եւ ոչ թե չարության ու անզգամության խմորով, այլ անկեղծության, ճշմարտության, անխմոր հացով։ Քրիստոս մեր զատիկը մեզ համար զոհվեց, որպեսզի մենք նորը լինենք եւ այն հնի հետ այլևս առնչություն չունենանք։ Իսկ այն հին զանգվածը, երբ որ գալիս է մեղքի զանգված, այն վնասելու, ուրեմն տարածվելու հատկություն ունի։ Դրա համար առաքյալը ասում է, այն ուղղակի մեկդի արեք, եւ եթե մեկը կա, այդպեսի անց արտասովոր մեղավոր մեկը, ասում է, նույնիսկ նրա հետ պետք չի շփվել, որպեսզի ուրիշները չվնասվեն, այլ նաեւ նայել բժշկություն գտնի։ Եվ իհարկե, խոսելով մի փոքր այս չարչարանքների մասին, որ խոսում է, օրինակ վերցնենք Քրիստոսից, սա Պետրոսի թղթի մեջ է գրված, առաջի Պետրոս նորից 2-րդ գլխի 18 համարից։ Ծառաները ամեն բանի մեջ վախով հնազանդ լինեն իրենց տերերին, ոչ միայն բարերարներին ու հեզերին, հապա ժանտաբարոներին էլ։ Քանզի Աստծուց է այս շնորհքը, երբ մեկը բարի խշմտանքով անիրավ տեղը վիշտ կգրե։ Որովհետև գովեստի արժանի ինչ կա, եթե մեղք գործելով ծեծվեք ու համբերեք, բայց եթե բարիք գործելով չարչարվեք ու համբերեք, սա Աստծո քով մի շնորհք է։ Այսինքն ինչ նկատի ունենք այս նկատի ունի այստեղ Աստծո խոսքը, որ արդարության համար այսպես ամեղ տեղը չարչարվել, սա նկատի ունի, որ դա էլ կարող է լինել և դրան պետք է համբերել, ինչպես Քրիստոս համբերեց։ Քանզի դուք այս բանի համար կանչվեցիք, որովհետև Քրիստոս էլ ձեզի համար չարչարվեց ու ձեզ օրինակ թողեց, որպեսի իր շավիղներին հետևեք։ Նա մեղք չգործեց ու իր բերնի մեջ նենգություն չգտնվեցավ, բայց կնախատվեր և փոխարենը չէր նախատում, կչարչարվեր ու սպառնալիք չէր անում, հապա ինքն իրեն արդար դատավորին կհանձներ։ Ինչպես առաքյալները, երբ որ փորձում էին պայքարել, որպեսի Տեր Հիսուս չձերբակալվի, Հիսուս ասաց. «Թուրդ մի կողմ դիր, միթե չեմ կարող իմ հորս աղաչել, որից 12 գունդից ավելի հրեշտակ ուղարկի»։ Եվ տեսնում ենք, որ Տերը, այո, երբ որ ինքը, ուրեմն, անարգվում էր, չարչարվում էր, ինքը սպառնալիք չէր անում, թեև զորություն ուներ, բայց լրությամբ էր այդ ամենը տանում, և այստեղ ասում են, որ դա մեզ օրինակ է, մեզ համար օրինակ է, որ մեր մեղքերը իր մարմնովը խաչապայտի վրա վերցրեց, որպեսզի մենք մեղքերից ազատվենք ու արդարության համար ապրենք, որի վերքերով դուք բժշկվեցիք, որովհետև մոլորյալ ոչխարների պես էիք, բայց հիմա ձեր հոգիների հովիվին ու տեսուչին դարձակ։ Փառք Տիրոջը, որ Տեր այսօր մեզ գտել է եղբայրներ քուրեր և մեզ բերել է, որպեսզի մենք Տեր և հովիվ ունենանք և հետևենք իր շավիղներին, հոժարելով մի փոքր նեղությունների, չարչարանքների, թեև դրանք ոչինչ համեմատելի չեն նույնիսկ Տիրոջ տառապանքների հետ։ Եվ վերջում, որպես վերջի համար կուզեի կարդալ Գաղատացի 2:20-ը, որ ինչպես առաքյալը այստեղ հիշում է, թե ինչպես Տերը իրեն սիրեց և այս բոլոր բաները արեց, և ինչպես ինքը դրա համար ապրում է ամբողջությամբ Տիրոջ համար, քանի որ Տերը իրեն սիրեց։ Ասում է, Քրիստոսի հետ խաչը ելա և այլևս կենթանի եմ ոչ թե ես, հապա Քրիստոս է իմ մեջ, կենթանի իմ մեջս, բայց ես, որ հիմա մարմնովս կապրեմ, Աստծո որդու հավատքովը կապրեմ, որ ինձ սիրեց ու իր անձը ինձ համար մատնեց։ տեսնում ենք, նա ինձ սիրեց, իր անձը ինձ համար մատնեց, և վերևում ասում է, որ ես իր համար եմ ապրում։ Այսինքն, հասկանալով, որ Տերը մեզ սիրեց և իր անձը մեզ համար մատնեց, մենք էլ եղբայրներ պետքա հոժար լինենք, նորից սիրուց ելնելով այս ճանապարհը անցնելու, որովհետև հասկանում ենք, թե ում ենք հավատացել, ինչպես Պողոս առաքյալը ասեց. «Այնպիսի մեկին ենք հավատացել, որ նա մեզ, մեր բարի հովիվն է, որ հոժարեց մեզ համար այդ բոլոր տառապանքները ու նեղությունները կրելու»։ Եվ այս ամենի իմանալով, էլ ավելի մեծ սիրով ու եռանդով պիտի հետևենք իրեն ու պիտի պատմենք իր մեծամեծ գործերը։ Թող Տիրոջ անունը փառավորվի։ Եմ ազատություն,
Chibra.